Baksi, ուրեմն Իդիալ։ Փոխարինեք Զենինկա Սան Baksi Eco Chorses կեն ժամանակակից կացայով։ Մանրամասները Իդիալ System Gate-ը են։ Բարով եք եկեք, բարով եք։ Բարով եք եկեք, բարով եք։ Բարի գալուստ եք։ Բարեցեք։ Շատ բարով, շատ բարով։ Ավել լավ է կենտրոնանանք, մի բան անենք, ավարտենք, հետո մնացածը։ Հիմա այս բանը, այս հողը, այս ամիջը փչացնենք։ Դրանք ուրիշ ծրագիր, այս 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 Նորից նորոգման կարիք ունի։ Դրա համար որ ասում ենք, այս անընդհատ ասում ենք, մենք մասնավոր հատված ենք կապված է, պետքա այս ծրագրերը մի քիչ սահմանափակենք, ասենք եպար դրեք համայնքի հետ սուբվենցիա անենք, միտեղ մի բան սարքենք դուրս գա, հասկանում եք։ Հիմա այսքան աղմուկ աղա, բայց այստեղ հիմա գործի արվածա ուղիղ կեսը, այն մյուս կեսը դեռ պետքա անենք։ Բողոցից միջև ստեղ դիմացա ասվատ կանենք, նորմալ կգծանշենք, մենք էր ներսի կուտկը կապահովենք, որ ունի լիարժեք կուտոց։ Ոտ է, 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 ոտ է,